Հանրապետության տարածքում կազմավորվել է թվով 2005 ընտրական տեղամաս և սահմանվել 2005 տեղամասային կենտրոններ, որոնցից 9 քրեադատական հիմնարկներ։ Հիմք՝ Հայաստանի Հանրապետության ընտրական օրենքի 17-րդ հոդվածի 4-րդ մաս և 18-րդ հոդվածի առաջին մաս։ Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքի 36-րդ հոդվածին և 44-րդ հոդվածի 5-րդ և 6-րդ մասին համապատասխան գործել է ընտրական հանձնաժողովների եռաստիճան համակարգ, Կենտրոնական ընտրական հանձնաժողով, ընտրատարածքային ընտրական հանձնաժողովներ և տեղամասային ընտրական հանձնաժողովներ։ Հայաստանի Հանրապետությունում գործել է ընդհանուր թվով 38 ընտրատարածքային ընտրական հանձնաժողով, 10-ը Երևան քաղաքում և 28-ը հանրապետության մարզերում։ Ընտրությունների ողջ գործընթացը կազմակերպել և վերահսկել է Կենտրոնական ընտրական հանձնաժողովը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը 2026 թվականի հունիսի 14-ին հիմք ընդունելով ընտրական տեղամասերում, ինչպես նաև էլեկտրոնային եղանակով քվեարկության արդյունքների վերաբերյալ արձանագրությունները, կազմել է արձանագրություն Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի 2026 թվականի հունիսի 7-ի հերթական ընտրության քվեարկության արդյունքների վերաբերյալ։ Համաձայն նշված արձանագրության, ընտրողների ընդհանուր թիվը 2 503 990, քվեարկության մասնակիցների ընդհանուր թիվը 1 476 769, տեղամասային ընտրական հանձնաժողովներին հատկացված ինքնասոցընտրող դրոշմանիշների ընդհանուր թիվը 2 605 100, տեղամասային ընտրական հանձնաժողովներին հատկացված հանրահամարակալված կտրոնների ընդհանուր թիվը 204 հազար։ Ընտրողներից ստացված տեխնիկական սարքավորմամբ տպված կտրոնների ընդհանուր թիվը 1 470 790։ Ընտրողներից ստացված համարակալված քվեարկության կտրոնների ընդհանուր թիվը 2298։ Ընտրողներից ստացված կտրոնների ընդհանուր թիվը 1 473 088։ Չօգտագործված համարակալված կտրոնների ընդհանուր թիվը 202 121։ Չօգտագործված ինքնասոցընտրող դրոշմանիշների ընդհանուր թիվը 1 127 734։ Անվավեր վրաթերթիկների թիվը 16 210։ Անճշտությունների գումարային չափը 4331։ Կուսակցություններին տրված քվեների թվերը։ Ռեֆորմիստների կուսակցություն 1425, Բոլորին դեմ են ժողովրդավարական կուսակցություն 21 181, Ուժեղ Հայաստան դաշինք 340 006, Հայաստանի Շնորհապետական կուսակցություն 30 642, Նոր ուժ ռեֆորմիստական կուսակցություն 25 523, Միասնության թևեր կուսակցություն 33 537, Բարգավաճ Հայաստան կուսակցություն 58 287, Ազգային ժողովրդավարական բևեռ համահայկական կուսակցություն 5481 քվե, Քոչարի ազգային վերածնունդ 36 քվե, Հայ ազգային կոնգրես կուսակցություն 3143 քվե, Հանրապետություն կուսակցություն 15 808 քվե, Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցություն 2671 քվե, Ժողովրդավարական համախմբում կուսակցություն 5269 քվե, Դեմոկրատիա օրենք կարգապահություն կուսակցություն 25 758 քվե, Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն 726 818 քվե, Հայաստան դաշինք 144 983 քվե, Հանուն Հանրապետության ժողովրդավարության պաշտպանների դաշինք կուսակցություն 6754 քվե, Լուսավոր Հայաստան կուսակցություն 7439 քվե։